վերջի հասկանալու անկախ գործիչ եք այս դաշտում, որ ոչ մի պարավեստի միության անդամ չի Կարին Վարախումբը, իսկ ո՞ն է պատճառը։ Այսպես ես ոչ մեկին դեմ չեմ, ուղղակի ես փորձում եմ գործ անել։ Ուզեցի կախյալ չլինելու նաև այդ խնդիրը կա, մի միությունում ավելի շատ կուսակցական մարդիկ կան, ես Լեոնիդ Ազգալդյանի զինվորն եմ, հավատավոր անկուսակցական, իմ հրամանատարը ասում էր, իմ գողը, իմ գույնը հողի գույնն է, ես ես երկրի գույնն ունեմ։ Բայց ինձ Նժդեհյան գաղափարախոսությամբ նաև շարժումն այլ կուսակցություն, որքանով է մտերիմ։ Նժդեհյան գաղափարախոսությունը վեր է ցանկացած կուսակցությունից, բացարձակ վեր է։ Նժդեհ ինքը ասում է, ինքը իր մասին չի ասել, ինքը բնականաբար շատ համեստ ու զուսպ մարդ է, ցանկացած կուսակցություն չի կարող կրել իր մեջ հերոսի, չէր կարող մի որևէ կուսակցություն կրել Նժդեհին, կարող ես օգտվել Նժդեհից, բայց կրել քո մեջ մենակով պարփակել, դա աբսուրդ է։ Եվ Նժդեհյան գաղափարախոսություն կարող է կրել և դաշնակցականը, և անկուսակցականը, և հանրապետական կուսակցության անդամը, դա պարփակելով չի մի տարածքի մեջ։ Ես հավատավոր անկուսակցական եմ և երբևէ կուսակցական չեմ դառնալու։ Մի կողմում կուսակցական ինչ-որ բան կա, մյուս կողմում իրենք կարծում են, որ ազգագրական պարը չի կարող պրոֆեսիոնալ լինել, ինչը որ ես, եթե նույնիսկ համաձայնվում, որ այսօր չկա այդ պրոֆեսիոնալիզմը, սա նաև պետության մեխն է, որտեվ ճիշտ մաքուր ազգային պարը, նաև դաստիարակության միջոցը, կարդացեք Կոմիտաս, մարդը լինելով երկրի մասնագետ, նշում է հատկապես պարի ազդեցությունը երեխա դաստիարակելու, պարն ու մանուկը հոդված կարդացեք, ինքը հատուկ նշում է, որ պարը միակ արվեստն է, որը ներդաշնակում է ենթագիտակցությունն ու գիտակցությունը, պարը միակ արվեստն է, որը ներդաշնակում է հոգին ու մարմինը, որ զուգահեռ իրար աշխատում են, դրանով իսկ լավագույն միջոցն է երեխա դաստիարակելու, կրթելու համար։ Եթե մենք սկսում ենք աղճատված ինչ-որ բան ներկայացնել, ռուսական, հյուսիսկովկասյան, չգիտեմ ինչական էլեմենտներով հագեցած ու չհայեցված տարերով, մենք չենք կարող ճիշտ դաստիարակություն տալ։ Կոմիտաս վարդապետի խոսքին ականջալուր ամեն դեպքում պետք է լինի։ Ես ուղղակի կուզենայի ասել, որ չկա դպրոց ազգագրություն դասավանդող, այսինքն կա արվեստի ուսումնարան, որտեղ չեն ուզում անգամ լսել, ասենք ազգագրական դասարան ունենալու, կա ժողովրդական, որը էլի աղճատված է, սինթեզ է ժողովրդականի ու դասական պարարվեստի, և կա դասական պարարվեստ, այսինքն տեղ, որտեղ բուն ազգագրագետներ են պատրաստում, ազգագրագետներ պատրաստում են համալսարանի մի ֆակուլտետ, որը պարային առումով ոչինչ չի տալիս, մենակ տեսություն, այսինքն պարի մասնագետ, որպես այդպեսին չի աճեցում, որ կրկին հակասություններ, կրկին հակասություններ և անհամաձայնություն։ Իհարկե մեկ հաղորդում չէ, որ մենք կարող էինք բոլոր այդպես խնդիրները բարձրացնել, բարձրաձայնել, բայց այնպես մենք շարունակենք այս թեման մեր հետագա թվարկումներում, մեզ հատկացված ժամանակը ներկան սահմանափակ չէ, ուզում ենք շնորհակալություն հայտնել ևս մեկ հետաքրքիր և օգտակար հանդիպան համար, ինչու որովհետև հաճելի է և օգտակար լսել մասնագետին։ Ես որպես դատապարտության վերջի խոսքի իրավիճակում, ուրեմն ես շատ կուզենայի, որ հասկանանք, որ մի կարևոր երևույթ մենք աչքաթող ենք արել պարարվեստում։ Մեզ համար, հայերի համար կա լավագույն երկու օրինակ, մեկը երաժշտության մեջ Արամ Խաչատրյան, որը ամբողջովին ներծծված է հայկականությամբ և միտված է աշխարհին, և երկրորդը Թամանյանը ճարտարապետության մեջ։ Եթե ինչ-որ մեկին թվում էր, որ Թամանյանը ժամանակակից տեխնոլոգիաներին չէր տիրապետում, որ հյուսային պողոտան այդպես կառուցեր, ինքը չարաչար սխալվում է, բայց ինքը ժամանակակից տեխնոլոգիան ամբողջ աշխարհի զարգացումները օգտագործեց, դրան տալով ազգային երանգ, տալով ազգային դիմագիծ։ Հիմա մի անդեմ փողոց է կառուցած, որտեղ անցնելուց չես հասկանում դու ով ես, որ ազգից և ինչ։ Նույնը կատարում եմ երաժշտության մեջ։ Արամ Խաչատրյանի երաժշտությունը մաքուր հայկական երաժշտություն է, Արամ Խաչատրյանի գրած օրներկը, որ Սովետական Հայաստանի օրներկը, հայ հոգևոր երաժշտությունից օգտված, ամբողջովին ներծծված երաժշտություն էր, երգեր, այսինքն նույն բանը պետք է կատարվի պարարվեստում, իսկ դրա համար նախ և առաջ պետք է փրկել այն նմուշները, որ դեռևս տատիկները, պապիկները իրենց փեշերի մեջ պահում են, մինչև այսօր գրառել ենք ռազմական պար շարանի, լիքը նուտ կա դեռ գրառելու,
մինչև մենք չմտածենք կան ազգագրության ինստիտուտ, որտեղ դա այդ նյութը փթում է, փոշոտում է, կամ բարի մասնագետներ, այսինքն այս կապը չկա, այստեղ նյութ կա, այստեղ պարող կա, ինքը իր համակարգում կա, չկա համաձայնություն, ինչպես կա, այստեղ միությունների մասին չի խոսքը, ոչ մի անգամ բարի մասնագետներ կա, լիքը նյութ կա, լիսիցանը 3000 բար է գրառել, որևէ մեկը բացում նայում է, այդ բարից որը որն է, եւ այսօր իրերը շարունակում են ապրել, շարունակում են ապրել մարդիկ, որոնք կրում են, ես 95 տարեկան տատիկից, որը հիմա 100 տարեկան է, վերջերս ասացի մի քանի օր առաջ մահացել է, 5 հատ պար գրառեցի, որից մեկը Էջմիածին կոչվող պարը, արևապաշտական, ուղղակի դա ոչ միայն ազգային պարարվեստի, դա համաշխարհային պարարվեստի համար ինքը ունիկալ նմուշ է, համամարտկային բնույթ, համամարտկային արժեք է, եւ այդ 95 տարեկան տատիկը պատկերացրեք 80 տարեկանում մահանալ, այսինքն այսօր դա հնարավոր է փրկել, եւ միչեվ չհասկանանք մեր նախկինը, մենք ինչ ենք ունեցել, մենք զարգացում չենք կարող տալ այդ ամբողջ։ Հենց այդ հասկանալու մասին է խոսքը եւ պրոբլեմը, ինչպես ասեմ, շնորհակալություն։ Լսել եմ, շնորհակալ։ Շնորհակալություն նաեւ մեր հեռուստատողներին, որ հետևում են մեր ծրագրերին, եւ իհարկե շնորհակալություն մեր գործընկերներին, խոսքը մասնավորապես Սալոն 27 գեղեցկության սրահի անձնակազմի մասին է։ Հիշեցնենք հեռախոսահամարը 551110, մենք գիտենք, որ դուք բազմիցս զանգահարում եք, իհարկե հեռուստաընկերություն եք զանգահարում, ցանկալի կլինի, որպեսզի հենց Սալոն 27 զանգահարեիք, այն բոլոր ձեզ հետաքրքրող հարցերի շուրջ դիմեիք մասնագետներին, այսօր ես ուզում շնորհակալություն հայտնել Գայանեին եւ իհարկե Վարսահարդար Գայանեին եւ իհարկե Մատնահարդար Լիլիթին։ Շատ կարեւոր մի շնորհակալություն։ Այս մարդն այսօր գեղեցիկ է ոչ միայն ասարվածքի շնորհիվ, այլ հակոստի շնորհիվ։ Այո, հակոստի շնորհիվ, որը ինձ տրամադրել է հանրահայտ բոլորիս շատ քաչ ծանոթ Բեթի Բարքլի բրենդը, ապրանքանիշը, եթե ձեզ դուր է գալիս այսօրվա իմ վերնաշապիկը եւ առհասարակ նման գեղեցիկ եւ նորաձև բարձրաճաշակ հագուստ դուք կարող եք գտնել Տերյան 50 դուք կարող եք գտնել Տերյան 65 հասցեում գտնվող Բեթի Բարքլի ապրանքանիշը ներկայացնող խանութսրահում, հագուստի խանութսրահում, եւ կարծում եմ միայն մնում է ձեզ այցելել Տերյան 65 եւ այնտեղից ձեռք բերել այս գեղեցիկ նորաձևության ճիչերը։ Այսքան է, կերեք խնձոր եւ մի կրվել, գրեք մեզ կրվախնձոր շնիկ երկիրմեդիա@am։ Շատ շուտով կհանդիպենք։ Շնորհակալ եմ հաղորդաշարին եւ ավելի ոչռական կամքով եմ դուրս գալիս հաղորդաշարից, այսինքն պայքարը ավելի զորեղ, ավելի հիմնավորված տանելու ցանկությամբ։